Ողջույն, այսօր գտնվում ենք Իդեն բժշկական կենտրոնում, ու այսօր կխոսենք ալմազային պիլինգ միկրոդերմաբրազիայի մասին, ու թեման կօգնի մեզ ամբողջությամբ հասկանալ կոսմետոլոգ Աննի Գևորգյանը։ Ողջույն, Աննի։ Բարև ձեզ, դոկտոր ջան։ Լավ, դուք։ Լավ, շատ լավ։ Աննի ջան, ինչ է միկրոդերմաբրազիան։ Միկրոդերմաբրազիան ապարլատային մակերեսային պիլինգ է, որը կատարվում է վակուումի և ալմազային հատիկներով պատված գլխիկի օգնությամբ։ Հիմնականում պրոցեդուրան կատարվում է էպիդերմիսի վերին շերտի հաստատման ժամանակ, տարիքային բծերի, պիգմենտացիայի և լայնացած ծակոտիների ժամանակ։ Ընդհանուր մաշկին հաղորդում է հարթ և միատոն երանգ։ Իսկ ունի տարիքային սահմանափակում։ Տարիքային սահմանափակում 18-ից բարձր անձանց ենք կատարում, բայց ցուցման դեպքում մաշկապանի կողմից նաև դեռահաս տարիքում ենք կատարում։ Իսկ պրոցեդուրան ցավոտ է, անցավ ինչպես է։ Պրոցեդուրան բացառապես անցավ է, շատ նուրբ պրոցեդուրա է իրենց ենթադրում, ըստ այդմ նաև ցուցված է նույնիսկ հղիներին և կերակրող մայրիկներին։ Այսինքն լրիվ անվնաս։ Այո, այո։ Իսկ տևողությունը ինչքան է պրոցեդուրայի։ Պրոցեդուրայի տևողությունը 45 րոպեից մինչև 1 ժամ։ Հա, ոնց հասկացանք, ամբողջական խնամք։ Այո, ամբողջական խնամք է ենթադրում։ Իսկ արդյունք երբ ենք սպասում տեսնել պրոցեդուրայից հետո։ Արդյունքը անմիջապես նույն պահին արդեն իսկ երևում է, մաշկը բավականին հարթ, առողջ և թարմ տեսք է ստանում։ Մի անգամ թե կուրսով է կատարվում, ոնց է խորհուրդ տալիս։ Ցանկալի է կուրսային կատարել, կուրսի տևողությունը մոտավորապես 3-ից 5 այց 7 օրը 1 ինտերվալով։ Շատ բարի։ Իսկ վերականգնման շրջանը ինչպես է ու ինչ ցուցումներ եք տալիս պացիենտին։ Վերականգնողական շրջան նույնպես չունենք, քանի որ մաշկը անմիջապես պրոցեդուրայից հետո սպիտակ է, հարթ է, չունենք կարմրություն, հնարավոր է շատ նուրբ մաշկի դեպքում մի փոքր վարդագույն երանգ, որը շատ կարճ ժամանակահատվածում ամբողջովին անցնում է։ Ինչ հակացություններ ունի, որտեղ ասացիք, որ նույնիսկ հղիության ու կերակրման ընթացքում է կարելի երբ չի կարելի։ Պրոցեդուրայի հիմնական հակացություններն են տվյալ պահին ակտիվ բորբոքային օջախները, շատ բարակ մաշկը, կուպերոզի հակում ունեցող, նաև չի կատարվում մաշկային հիվանդությունների դեպքում, օրինակ ֆսորիազ և էկզեմա, ինչպես նաև ակտիվ վիրուսային հիվանդությունների ժամանակ, օրինակ արտահայտված հերպեսի ժամանակ։ Շատ բարի, իսկ սեզոնայնություն ունի։ Սեզոնայնություն չունի ընդհանրապես, քանի որ մակերեսային պիլինգ է հանդիսանում, բայց իհարկե պետք է անմիջապես պրոցեդուրայից հետո կատարել տնային ճիշտ խնամք, խոնավեցում և պաշտպանում արևապաշտպան քսուկի օգնությամբ։ Շնորհակալ եմ Աննի ջան, ամփոփենք այսօրվա մեր սովորածը։ Կատարում ենք միկրոդերմաբրազիա, որը կոչվում է նաև ալմազային պիլինգ, ապարատային միջամտություն է, ապահովում է մաշկի վերին շերտի շերտազատում, ունի հակապիգմենտային ազդեցություն, հարթեցնում է մաշկը, հարթեցնում է երանգը, պոստակնե հետքերի վրա է ազդեցություն թողնում, կարելի է կատարել 18 տարեկան հասակից սկսած, անցավ է ու կունենաք մի անգամից պրոցեդուրայից հետո ավելի թարմ, երիտասարդ ու ավելի միատոն մաշկ։ Շնորհակալություն Աննի ջան, ձեզ հիշեցնում եմ, մենք գտնվում ենք Իդեն բժշկական կենտրոնում ու ձեզ հետ ինչպես միշտ սիրուն մնացեք սիրուն։